Չեմ խանգարում, ոնց ես։ Եկել եմ սեդային տանեմ։ Եթե խոսքը ինձ ա վերաբերում, ես կպատասխանեմ։ Եկել եմ ծանոթանանք, ես սեդայի ընկերն եմ։ Կյանքն ենց արագա ընթանում, տիկին ջան, չես հասցնում կողմնորոշվես։ Այն օրը, որ սեդային չէի գտնում, փախցրել էի, իմ հետ էր, ասեց, ինձ հետ տար, որ ամեն ինչ պատվով ու կարգով արվի, ասեցի լավ։ Շա հիմա ստոպ, հոպար, ես քեզ թույլ չեմ տա իմ կնոջ հետը տենց խոսաս, սեդան իմ կինն ա, ու հետ լավ հիշի։ Ում հետ ես քարշ եկել։ Դո լսի, է։ Ինչ ես անում։ Ես քեզ զգուշացրել էի, հոպար, գնում ենք, չէ՞։